Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Դիկրանագերդի պատմական թիլավերգամուրջը վերանորոգման գարիքն ունի։ Արեմտյան Հայաստանի մեջ Սիպան լիճի ափեն սատկա ծուգեր դուրս եկերեն։ Հայաստանի մեջ կորոնավարակով ախտահարման 102 նոր թեպ գրանցվեր է։ Տրամփը Պատրիկ Հովագիմյանին առաջադրել է ասկային հետախուզության դնորենի Քրասենյակի գլխավոր քարտուղարի պաշտոնին։ Ռուսաստան 850 տոննա մարդասիրական օգնություն ուղարկել է Սուրիա։ Բոլիսի մեջ թարգման վեր և հրադարակվել է Դանիել Վարուժանի «Հացին երգը» ժողովածուն։ Դիկրանագերդի չինարքավարեն մոտ 30 կիլոմետր հեռավորության վրա գտնվող պատմական թիլավերգամուրջը, որը կքնահատվի մոտ 400 տարեկան։ Շրջանի բնակիչները իրենց անհանգստությունը հայտնել են գամուրջի անհետացման վտանգի համար։ Անոնք պահանջել են իշխանություններուն դեր կանգնել գամուրջին, որը ամեն բահի կարող է փլուզվել մաշվածության և անխնան վիճակի պատճառով։ Բնակիչները քրանցեցին փաստը, որ եթե պատմական կառուցվածքով և գեղեցկությամբ այս գամուրջը շատ արագ չի վերանորոգվի, ապա այն վերջնական կգործանվի։ Արևմտյան Հայաստանի Բաննահանգի Չալդրան Քավարի մեջ գտնվող Սիպան լիճի ափեն դուրս եկած անշունչ ծուգերը անհանգստություն առաջացուցել են Քավարի քյուղատնտեսության և անտառատնտեսության մարզային վարչության թիմերու շրջանին։ Բնակիչները լիճի ափին տեսնելով բազմաթիվ սատկած ծուգեր ահազանգեր են քյուղատնտեսության և անտառատնտեսության մարզային վարչություն։ Գենթադրվի, որ ծուգերու խմբագային անկումը տեղի ունեցել է մոտ 20 օր առաջ։ Ոչ մեկ բացասական երևույթ չի հայտնաբերված լիճի ջուրեն։ Խմբերը ուսումնասիրել են տարածքը և այն եզրակացության հասել են, որ ծուգերու անկումը դեղի ունեցել է ջուրի մեջ թթվածնի բագասի պատճառով։ Քաղաքի որոշ լիճերում է ջուրի չերմաստիճանը հանգարձակի փոփոխությունները ժամանակ առ ժամանակ գնվազեցնեն թթվածնի մակարդակը, թարնալով ծուգերու մահվան պատճառ։ Հայաստանի մեջ մայիսի 7-ին ժամը 11-ի դրությամբ նոր կորոնավարակով 102 նոր թեպ գրանցվել է։ Այս մասին գահայտնի Հայաստանի Հանրապետության Առողջապահության նախարարության հիվանդություններու և վերահսկման ու գանխարգելման ասկային կենտրոնը։ Ընդհանուր առմամբ մայիսի 7-ին հաստատվել է կորոնավարակի 2884 թեպ, ընդհանուր փորձակնության թիվը կգազմե 28017, փաստացի այս պահին կփուժվի 1648 անձ, վերջին տվյալներով ապակին վեր 1285 անձ, 42 ախտահարյալ մահացել է։ Եվս երկու քաղաքացի, ովքեր կորոնավարակով ախտահարված են, բայց մահացել են այլ հիվանդություններու պատճառով, այդպիսի դեպքերու ընդհանուր թիվը 9 է։ Ամերիկա Միացյալ Նահանգներու Արտարադատության դեպարտամենտի գլխավոր թադախազի դեղակալ Պատրիկ Հովագիմյանը նախագահ Դոնալդ Թրամփի կողմէ առաջադրվել է ասկային հետախուզության դնորենի Քրասենյակի գլխավոր քարտուղարի պաշտոնին։ Այս մասին գրած է Էգզեկատիկովը։ Հովագիմյանը զուգահեռաբար գծարայ է նաև որպես Ամերիկա Միացյալ Նահանգներու գլխավոր թադախազի դեղակալ Ջեֆրի Ռոզենի աշխատակազմի ղեկավար, ասել է Սպիտակ դունը։ Հովագիմյանի կարիերան կներառէ նաև 6 տարվա աշխատանք Արտարադատության դեպարտամենտի մեջ, որ դա ղեկավար էր անդրաասկային գազ կերված հանցավորության թեմբայքարը։ Ռուսական Փերնադարը Սպարտա 2 նավը գրեթե 850 տոննա մարդասիրական օգնություն ուղարկած է սուրյական Թարտուս նավահանգիստ։ Այս մասին հայտնել է Սուրյա Ռուսաստանի Դաշնության զինված ուժերու խմբավորման նյութատեխնիկական աջակցության խումբի ղեկավար գեներալ-մայոր Անդրեյ Դերյուխովը։ Որպես բնակչության մարդասիրական օգնություն, Ռուսաստանի Դաշնութենեն 846 տոննա սնունդ հասել է Սուրյայի Արաբական Հանրապետության Թարտուս նավահանգիստ, տեղեկացուց Դերյուխովը։ Ըստ անոր հումանիտար օգնությունը կփոխանցվի բադերազմող գողմերու հաշտեցման կենտրոնի 7 տարածքային բաժիններուն։ Որոշ ապրանքներ կուղարկվին Եփրադի արևելյան քավարներ, որտեղ անոնք հատկապես անհրաժեշտ են։ Թերյուխովը հիշեցուցել է, որ 2016 թվականին ի վեր Ռուսաստանի Դաշնությունը կազմակերպել է ավելի քան 2.4000 մարդասիրական օգնություն, և սուրյացի բնակիչներուն նվիրել է ավելի քան 4000 տոննա սնունդ։ 1915 թվականի ապրիլի 24-ին ցերպակալվածի մահվան ուղարկված Արեմտահայ Մեծանուն փրողներեն Մեգի Դանիել Վարուժանի ստեղծագործությունները թարգմանվել են թուրքերեն։ Կոստան Թուբոսը հայկական առաջ հրադարակչությունը Օհաննես Շաշկալի թարգմանությամբ հրադարակել է «Հացին երգը» ժողովածուն։ Անդրադառնալով Վարուժանի ստեղծագործությանը ու ժողովածուի թարգմանությանը, թուրքական գազեթե «Դուվարթերթը» գքրե «Հացի երգիչը», ապրուստի հիմնական աղբյուր հանդիսացող քյուղական կյանքը, ծայրաստիճան մանրամասն, աշխույժ և գրքոտ լեզվով վերաձեր Փանաստեղծության։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ձեզ կներկայացնենք Հայրիկ Մուրադյան «Խիո-խիո» ստեղծագործությունը։
Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական կայքէջը։ Մնացեք խաղաղությամբ։